ներեց ողջույն ինձ շատ սիրելի բարեկամներ։ Շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին, շնորհակալ եմ, որ հետևում եք իմ ալիքին, լայքեր եք դնում, մեկնաբանություններ եք գրում, որը իմ համար շատ հաճելի է։ Իսկ այսօր ձեր համար կպատրաստեմ բուլկիներ, շատ համեղ շոկոլադե դիպով։ Եթե ցանկանում եք, կարող եք ջեմ օգտագործել, մուրաբա օգտագործել, կրեմ օգտագործել, ով ինչ ցանկանում եք։ Արդեն բաղադրիչները պատրաստել եմ, նախորոք ասեմ, որ կաթը պետք է լինի գոլ վիճակում, 0.5 լիտր, 500 մլլիտր, կաթ ենք օգտագործելու, գոլից մի փոքրիկ տաք, քանի որ արդեն ցուրտ է, մի քիչ դժվար է հասունանում, այնպես որ պետք է կաթը ուշադրի լինեք, դրոժ ենք օգտագործելու, եթե թարմ դրոժ է, խմորիչի մասին է խոսքի իհարկե, 25 գրամ ենք օգտագործում, իսկ եթե սովորական այսպես 4 խմորիչ է, օգտագործում ենք ընդամենը 7-9 գրամ, սիրելիներս, օգտագործելու ենք շաքարավազ, իմ մոտ 100 գրամ է, եթե դուք ցանկանում եք, որպեսի ավելի քաղցը լինի, մի քիչ շատ ավելացրեք, ոչ մի խնդիր չկա, եւ մի փոքրիկ էլ աղկանեք։ Ովքեր վախենում են, որ աղն ու խմորիչը իրար հետ չեն լցնում, որովհետև լավ չի հասնանում, իմ մոտ այդպիսի դժբախտ պատահարներ չեն եղել, այնպես որ ես այսպես եմ անում։ Եթե դուք վախենում եք, որ հետո լավ չի հասնանալու, կարող եք չավելացնել։ Սա իր վանիլին է, շաքարային վանիլին։ Հիմա այս ամենը մի լավ այսպես կխառնենք, խմորը առանց ձվի է, հարգելիներս, ու սկսում ենք ավելացնել ալյուրը, իսկ ալյուրը իմ մոտ 700 գրամ է, մեկի մոտ մի քիչ քիչ կօգտագործվի, մեկի մոտ մի քիչ շատ, այնպես որ միանան գստացեք, հիմա ես ամբողջ ընթացքը ցույց կտամ, եւ դուք կտեսնեք ինչպես է լինելու, որպեսզի խուսափենք շատ ալյուր օգտագործելուց, ես բոլորը կավելացնեմ, որովհետեւ այնքան շատ եմ պատրաստել, արդեն գիտեմ, որ այսքանը բավական է լինելու, արդեն ինչպես է, որ յուրաքանչյուր տանտիկին արդեն գիտի իր տան ամեն ինչը ինչպես է ստացվում, արդեն որ ինչպես են ասում, ձեռը սովորում է, արդեն գիտես։ Ահա, տեսեք, դեռ ես գցալով շատ հանգիստ խառնում եմ, ու խմորը հենց այսպես է պետք է լինի, մեզ պինդ խմոր պետք չէ, սիրելիներս, հիմա տեսեք ինչ ենք անում, այս փուլում ավելացնելու ենք կարաքը, 100 գրամ կարաք ունենք, կարաքը պետք է լինի փափուկ, որպեսզի հեշտ լինի, հետը աշխատի։ Կարաքի միջոցով ենք մեր խմորը հունցելու և փափկացնելու, հավաքելու, այսպես ասած։ Հիմա տեսեք, ավելացնում ենք կարաքը, կարաքը ավելացնելուց հետո աշխատում ենք ձեռքերով, այնքան ենք հունցելու, տեսեք, ալյուր չենք ավելացնում, ոչ մի բան այլևս չենք ավելացնելու, այսպես, տեսեք, փափուկ կարաք է, այնքան ենք հիմա հունցելու, որ կարաքը ներծծվի խմորի մեջ, իսկ խմորը լավ հավաքվի, չվախենաք, ոչ մի խնդիր չկա, տեսեք, կպչուն է դեր, բայց դուք շարունակեք, այ ովքեր որ խնամքով, համբերատար, գեղեցիկ խմորի հետ աշխատեն, իրենց մոտ էլ շատ լավ բուլկիներ կստացնեն։ Շարունակում ենք հունցել ու կարաքը ինքնիսկությամբ կլուծվի։ Կարող եք այդ գործողությունը անել հենց սեղանի վրա, բայց ես հենց մի քիչ մեծ տարա եմ վերցնում, որպեսզի և խմորի հետ աշխատելը հեշտ լինի, ու հետո որ հասունանում ենք, եթե լավ խնամքով եք աշխատել, խմորը մինչև վերջ հասունանալու է, ինքը եռապատիկ, քառապատիկ նույնիսկ, առանց թթվեցնելու իհարկե խմորը, լավ հասունանալու է, տեսեք, կամաց-կամաց արդեն խմորս հավաքվում է, այդ գործողությունը կարող եք անել նաև սովորական հարիչով, որպեսզի ձեռքերը չհոգնի, ովքեր որ ունեն, ես կարող էի հարիչով անեի, բայց քանի որ բոլորը այդ հնարավորությունը չունեն, տանը չունեն այդ հարիչներից, ձեռքով են պատրաստում, որպեսզի բոլորն էլ պատրաստեն ու բոլորի համար էլ հասանելի լինի։ Այն մա, եթե դուք մոտիկից տեսնեք, խմորս արդեն, տեսեք, չի կպնում, կամաց, կամաց հավաքվում է, ընդամենը 5 րոպեի պատմություն է, սիրելիներս, մի քիչ այսպես անում եք, տեսեք, արդեն ու վերցնում է, խմորը գեղեցիկ ստացվում է, ու կարծիքով բավական է, ծածկելու ենք երեսը, որպեսի չչորանա, ես օրինակ ջեռոցի մեջ եմ հասունացնում, եթե ջեռոցը միացված չէ, զբաղված չէ, շատ հանգիստ պահեք,
Որպեսի ինքը հենց ջերոցի մեջ հասունանա, եթե շատ ցուրտ է, կարող եք տաք ջուր, թավայի տակը տաք ջուր դնել, որպեսի ինքը մի քիչ ավելի շուտ հասունանա, եթե իհարկե շտապում եք, բայց երկու ժամը բավական է լինում, որ խմորը լավ հասունանա։ Այ արդեն փափուկ, էլաստիկ խմոր է, ես արդեն զգում եմ, որ խմորս լավ հավաքվել է, տեսեք, սիրուն, գեղեցիկ խմոր է ստացվել, հավեսով հավաքվել է, վերջ։ Երեսի ես հենց սովորական ես, ես կծածկեմ, կպահենք երկու ժամ գոնե, իհարկե եթե ինչ-որ մեկի մոտ ավելի շուտ է հասունանում, երկու ժամ չենք սպասում։ Ես կգնամ իմ գործերով, հետո կհանդիպենք, երբ արդեն հասունացած լինի։ Սիրելիներս, խմորս այնպես է հասունացել, որ տեսեք, ճիշտ է մի քիչ երկար է մնացել, 2.5 ժամ եմ պահել, որովհետև գործեյանում, ահա որ ձևով լավ հասունացել է, հիմա դուք մոտիկից կտեսնեք ինչ գեղեցիկ տեսք ունի։ Հիմա մի փոքրիկ ձեթի օգնությամբ, ձեռքերը ձեթի ենք անում, շատ քիչ, որպեսի ալյուր չօգտագործենք, ձեթը ամենահարմար տարբերակն է, տեսեք ինչ լավ խմոր է ստացվել, լավ հասունացել է, ու ձեթի օգնությամբ հիմա կհավաքենք խմորը։ Աշխատանքային սեղանը մի փոքրիկ ձեթոտում ենք ավելորդ ալյուր չօգտագործելու նպատակով, կարող եք ալյուրով անել, ոչ մի խնդիր չկա, բայց ինձանից ձեզ խորհուրդ, քիչ ալյուր օգտագործեք, ձեր բուլկիները կստացվեն շատ գեղեցիկ ու շատ փափուկ։ Հիմա բաժանում ենք մասերի, կախված է թե դուք քանի հատ բուլկի եք ուզում եւ ինչ չափի։ Ինչ հատերը հարցնում են, Իրա ջան, քանի հատ բուլկի է ստացվում օրինակ այս խմորից։ Սիրելիներս, այն հարաբերական է, որովհետև չգիտես ինչ պատասխանես, եթե մեծ եք ուզում, կարող եք մեծ կտրատել, կարող եք փոքր կտրատել, ես այսպես աչկաչափով հիմա կկտրատեմ, հետո գնդեր ենք անելու, եթե զգում եմ, որ գունդը մեծ է, մեկից մի քիչ վերցնում ենք ու ավելացնում ենք մյուսին, այ օրինակ այստեղ փոքրիկ է, չէ, հիմա ես այսպես գունդ կանեմ, լսեք ինչ փափուկ, շատ հեշտ, հավեսով աշխատում եմ խմորի հետ, հիմա օրինակի համար գնդեր են տանում, այսինքն մի քիչ մեծ է երևում, կարող ենք մի փոքրիկ այ այսպես վերցնել, ես աչկաչափով եմ անում, դուք կարող եք նաև կշարել, գնդեր են տանում ու հետո շարունակում։ Գնդերը անելուց հետո կամ ջերմով են պատրաստում, կամ շոկոլադե կրեմներով, նուտելլա, կամ ցանկացած տիպի ինչ ցանկանում եք, կարող եք նաև հենց այսպես էլ պատրաստել, ինձ բաղադրատոմս ունեմ սովորական դասական բուլկիների, հղումը կտեղադրեմ այս տեսանյութի ներքևում և մեկնաբանությունների բաժնում, դուք կարող եք նաև դիտել այդ տարբերակը, այս անգամ ես շոկոլադով եմ պատրաստելու, շոկոլադե կրեմներ է, կարող եք հենց սովորական շոկոլադ էլ դնել, հիմա ցույց կտամ ինչպես ենք անում, նախ հենց ձեռքով բացում ենք, մի փոքրիկ կբացենք, եթե տեսնում եք, որ դժվար է աշխատել, մի փոքրիկ ձեթ օգտագործեք, ոչ մի խնդիր չկա, հիմա տեսնենք, որ գտալով է հարմար, մի փոքրիկ շոկոլադ ենք դնում, շոկոլադե կրեմ է, շատ խորուր չեմ տալիս, որովհետև կնպաստի, որպեսի լավ չբարձրանա, ու հետո այ այսպես կհավաքենք, փոքրիկ գնդիկ ենք անելու, եզրերը լավ ամրացնում ենք, փոքրիկ այ այսպես պտտացնում ենք, որպեսի եթե մեջը մի քիչ խառնվի էլ չանհանգստանաք, ոչ մի խնդիր չկա, ու դնում ենք թավայի մեջ, ինչ թավա ուզում եք օգտագործեք, մի հատ էլ ցույց կտամ, հա մի տարբերակ ցույց տամ, եթե սովորական դասական ձևով եք անելու, այսպես բացեք, ոչինչ մի դրեք, բայց ռուլետի նման այ այսպես փաթաթեք, այ այսպես արեք, նոր կլորացրեք ու դրեք թավայի մեջ, ուղղակի ձևը ցույց տվեցի, բայց ես այս անգամ քանի որ շոկոլադով եմ պատրաստում, շոկոլադի կրեմով եմ անում, ուրեմն այդպես էլ կշարունակեմ, կարող եք ջեմով, նույն տարբերակով է, եթե ջեմ եք դնելու, էլի նույն տարբերակով ենք անում, ուղղակի դնում ենք կենտրոնում, երկու փոքրիկ թեյի գդալ ու հավաքում ենք եզրերը, այնքան լավ հասունացած, լավ ստացված խմոր է, որ հավես տել է գալիս, աշխատես,
Ia dai sens, pătătați numenc. Unde nu? Վերջինն է, արդեն վերջացնում եմ, արագ-արագ ենք աշխատում, որովհետև խմորը քանի գնում ավելի ձեռքերից մեջ հասունանում է։ Վերջ, տեղավորեցինք, ներներս ուղարկում եմ ջեռոց, առանց միացնելու իհարկե, այնտեղ ենք հասունացնելու, կամ էլ պահեք սենյակային ջերմաստիճանում, երեսը անպայման ծածկեք ինչ-որ մի բանով, որ թողնենք հասունանա, մոտավորապես 25-ից 30 րոպե պետք է պահենք, որ ինքը լավ, սենց, ուրի, գեղեցիկ բուլկիներ ստացվի։ Ես ուղղակի ուղարկում եմ ջեռոցի մեջ, որպեսզի երեսը չծածկե, հետո կհանդիպենք։ Սիրելիներս, տեսեք ինչպես է հասունացել, ոգոնիկներ են դարել, այ հիմա շատ կարևոր պահ է, ձու ենք սելու, բայց այնքան նուր պետք է անենք, որ վտանգ կա, որպիսի նրանք պսկեն, թուլանան, մի քիչ մեկ ձվի դեղնոցին, շատ քիչ կաթով կբացենք, կաթենք ավելացնելու, և հիմա հերթով գեղեցիկ կկսենք, ջեռոցը արդեն միացրել եմ, տաք վիճակում պետք է լինի, թխելու ենք 170 աստիճանում, սիրելիներս շատ շուտ է թխվելու, երբ որ այսպես լավ հասունացած է լինում խմորը, շատ լավ արագ հասունանում է, ու թխվում է կներեք, այնպես որ զգուշ ենք լինում, 20 րոպե, 25 րոպեին պատրաստ է լինելու։ Հերթով բոլորին կկսենք և ուղարկում ենք ջեռոց։ Վերջ, ես վերջացրեցի, իմ բուլկիները չեն նստել, շատ գեղեցիկ տեսք ունեն, ինչպես տեսնում եք, ուղարկում եմ ջեռոց, կհանդիպենք և արդեն պատրաստ լինի։ Եսեք ինչ գեղեցիկ են, հապլիկ, գեղեցիկ, գույնը, պայլը, ինչ գեղեցիկ է ստացրել, հիմա թողնում ենք մի փոքրիկ պետք է սարի, հովանա, որովհետ էր տակ վիճախում, ոչ հացն ենք կտրում, ոչ էր բուլկիները, այն ժամանակ արդին կփորձենք։ Տեսեք ինչքան պապուկ է, դուք հլը ստեղնայեք, բոլորը պապուկ գեղեցիկ, հիմա մեկը կկտրենք։ Վերջ, սիրելիներս, փոփ
papuk, ai cam papuki ce papuki, ai idoc șat papuk, șat etac, kirchamoro, ulkiner stațezi. Iscacam tehameiu, irehanelin de brotsum, vorbesc cu plic nahajaș, neiu, ce ghidem, amenicia mare la vei, e mesene, sirum, e pocrene, sirum. Sirelinele este inch, nu era care în vorbi de tic, nu era care în viață, tic, fost că e un mec nabanțiune de hamar, forțe, necarnele, oarche, telegramul, instagramul, facebookul. Ինչպես ցանկանում եք, YouTube-ով իհարկե չի ստացվում ուղարկել նկարները։ Իսկ ես ձեզ հաջողություն կասեմ, կփորձեմ կասեմ ամեն ինչ ինչպեսին է, երբ ավ վիճակում է, եթե նկատեցիք, դեռ բոլորը է բարձրանում։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Փորձեք շատ ամեն ինչ, ու կարծես թե բամբակ լինի։